Irina Ovanesyan-ը մեկն է մանկատային այն հաջողակ շրջանավարտներից, որոնք պետական ծրագրի շրջանակներում բնակարան են ստացել։ Նա հաջողակ է ոչ թե բնակարանային պայմանների իմաստով, այլ որ ստացել է այդ բնակարանը, քանի որ 4 տարի է, ինչ այդ ծրագիրը այլևս չի գործում։ Բնակարաններ խոստացան, չտվեցին, որոշ մարդկանց տվել են, ինչքան կարողացել են, խնդրեմ այս 7 հարյուրին տվել են Евростандарт ձևով պետք է վերանորոգեին տային 5 հարկ նախատեսված, սարքել են 7 հարկ, կրիշ գոյություն չունի, կրիշ լրիվ գիպսագարդոն է, ամառ, ձմեր, ամառը շոգ, ձմեռը ջուրը կաթում է, անձրևներ եւ այլն եւ այլն, իսկ ես էլ արդեն փլվում այս շենքը, խնդրեմ, որոշ ինչքան կարող ենք մենք ենք սարքում, մեր կին արմատ, որպես կին արմատ մենք ենք ամեն ինչը ստեղծում ենք, սարքում ենք, որպեսզի կարողանանք մեր գոյությունը պաշտպանել։ Իրինան այստեղ ապրում է արդեն 25 տարի, սակայն բնակության պայմանների ոչ մի բարելավում չի տեսել։ Այն բնակարաններն էլ, որոնք տրվել են հարևանությամբ գտնվող շենքում, չեն համարվում սեփականություն եւ ժառանգությամբ չեն փոխանցվում։ Վարչապետը այցելեց, բանջարեն ասում գոհ եւ շնորհակալ եմ, որ իմ տղային այցելեց, ես ունեմ մի տղա 3 տարեկան, այցելեց, որ նոր գալիք նոր տանի շնորհավորի, գոհ եմ այցելեց, բայց մի բանով կարող չէ օգնել, գոնե տան հարցով, մենք տարբեր տեղեր դիմեցինք տան հարցով, հիմնականում մեզ ասում են, դուք կոմունիստների զոհվածներ եք, կարելի ասել, դա մենք ենք ասել, որովհետև մեզ չեն տալիս, մենք, ես չեմ հասկանում, չենք ուզում նորմալ ապրենք, մենք մեզ մարդ չենք զգում։ Պետության կողմից մանկատան սաների բնակարանով ապահովելու ծրագիրը կասեցվել է 2008 թվականին, ինչը ազգային ժողովի պատգամավոր Արտվիկ Մինասյանը բացասական գնահատեց, քանի որ այդ ծրագրում արկա բացերը լրացնելու փոխարեն այն ուղղակի դադարեցվել է։ Իսկապես կար որոշակի լուրջ խնդիր այս ծրագրի հետ կապված, բայց փոխարեն այդ ծրագրի բարելավում իրականացնելու դադարեցվեց այդ ծրագիրը եւ ստացվեց, որ մանկատան շրջանավարտները արդեն որերորդ տարին է պարզապես չեն կարողանում բնակարան ունենալ։ Եթե առաջ ասենք ունենք 100-ից 20-ը կամ 30-ը կարող էր ունենալ եւ մենք խնդիր ունենք բարձրացնելու հասարակականությունը, հիմա ընդհանրապես դադարեցրել են, արդյունքում այդ 20-30 շրջանավարտներն էլ են փաստորեն հայտնվում փողոցում։ 2013 թվականի Հայաստանի բյուջեի այսօրերին քննարկվող նախագծով մանկատներում խնամվող երեխաներին հատկացվող ֆինանսական միջոցները նախատեսվում է կրճատել։ Մասնավորապես մանկատներում խնամվող դպրոցական տարիքի երեխաներին հատկացվող գումարը անցյալ տարվա համեմատ նվազել է 19.4%։ Մանկատների շրջանավարտների կրթաթոշակի եւ միանվագ դրամական օգնության տրամադրումը 26.3%։ Կրճատումները բացատրվում են մանկատներում խնամվող երեխաների թվի կրճատումով, քանի որ Հայաստանի կառավարությունը 2006 թվականից իրականացնում է մանկատների բեռնաթափման ծրագիր։ Յունիսեֆի փորձագետ Էմիլ Սահակյանը, սակայն, փաստում է, որ մանկատներում խնամվող երեխաների թիվը չի կրճատվել։ Եթե երեխաների թիվը մնացել է անփոփոխ, ուրեմն ոչ մի առաջընթացի մասին մենք չենք կարող խոսենք, այո, փոխվել են անունները, օրինակ գիշերային դպրոցները դարձել են գիշերային խնամքի կենտրոններ, որը գոյություն չունեն ոչ մի երկրում, ինչքան ես գիտեմ, այսինքն տենց հաստատություններ չկան ոչ մի երկրում, բայց նրանք իրենց բովանդակությամբ մնացել են նույնը, այսինքն չեն փոխվել։ Եվ երեխաների թիվը նույնպես մնացել է անփոփոխ, մոտավորապես 5000 երեխաներ, որոնք այսօրվա դրությամբ ապրում են մանկատներում եւ այլ խնամքի հաստատություններում, եւ մենք ոչ մի, այսինքն առաջընթաց չենք ունեցել այսօրվա դրությամբ։ Մանկատների բեռնաթափման ուղիներից մեկը խնամատար ընտանիքի ինստիտուտի ներդրումն է։ Պետական առումով, գիտեք, եթե մենք վերցնենք մեր օրենսդրությունը եւ մեր կառավարության որոշումները, այդ ամեն ինչը կա, գոյություն ունի։ Սակայն խնդիրը դրանում է, որ այդ ամեն ինչը չի իրականանում։ Օրինակ վերցնենք 2008 թվականից մենք ունենք կառավարության որոշում խնամատար ընտանիքի ընտանիքների հետ կապված, որը ես չեմ ասում, որ լավագույն եւ միակ այլընտրանք է հաստատություններին, բայց նաեւ տարբերակ է, հա, եւ այսօրվա դրությամբ հաստատեն մենք ունենք, ինչպես 2008 թվականին 25 ընտանիք, եւ այդ թիվը այդպես էլ չի մեծացել։ Հայաստանի հանրապետական կուսակցության պատգամավոր Գալուս Սահակյանին մանկատների ֆինանսական հատկացումների կրճատումը չի անհանգստացնում։ Ասեմ հետեւյալը, որ տուն ինտերնատները նաև այդ աղբյուրներից կառավարությունը կարող է ուժանդակել, այդպես չի, որ գումար չի հատկացվում։ Միայն խնդիրները բյուջեի շրջանակներում չեն լուծում, բավականին դոնոր կազմակերպություններ կան,
որոնց հնարավորությունները օգտագործում են նաև այդ նպատակով։ Առավել ևս ասեմ, այդ ոլորտում մենք որոշակի խնդիրներ չունենք։ Իսկ ժառանգություն կուսակցության նրագործընկերը այս փաստը մտահոգիչ համարում է։ Այն, որ չեն ավելացնում գումարներ բյուջեում, չի ավելացվել այս ոլորտում, հասկանալի է, որ որևէ մեկը չի կարող ողջունել, որովհետև կրկնեմ, դա հասարակության ամենաանպաշտպան խամն է։ Այս նույնը ցավոք սրտի նաև կա բնակարանների հետ կապված։ Ի վերջո մանկատան երեխաները մեղավոր չեն, որ այնտեղ են հայտնվել, կամ ծերանոցներում եղածները մեղավոր չեն, և պետք է մի քիչ ավելի լուրջ, ավելի զգայուն մոտեցում ցուցաբերի այս ոլորտների հետ կապված։ Իհարկե մենք մեր առաջարկություններում կարևորելու ենք դա, բայց չեմ կարծում, ճիշտ ասած, որ նկատի ունենալով վերջերս ազգային ժողովում բյուջեի ներկայացման հետ կապված այդ փիլիսոփայությունը, այդ տրամաբանությունը, որ կար, չեմ կարծում, որ այս ոլորտում որևէ փոփոխություն կլինի։ Նայեք, տեսեք, ավիրված է։ Ընտրությունների ժամանակի կա, նկարահանեցին, խոստումներ տվեցին, ընտրեք մեզ, կանեք, ասի հարց չկա։ Ո՞վ է տվել խոստում, ո՞ր կուսակցություններ։ Բանա, հանրապետականը։ Ասեց ամեն ինչը կանենք, վերանորոգեք, կհազդեք ձեզ, մենակ ձեր ձայնը տվեք, ես էլ ասի դե լավ, կտա։ Մարդ է, հիմա իրա խոսքի տերը կլի, ոչ էլ եղավ։